Im užili samo na lovne, samo niče, ali na nabudi vana nari. Je cerki pred jedme cerki na vodcu. Jedan im si vlac teaša kjerneri te kodek si vikovnic. Mi kanje v kisut, me hadran kneri pača ruba su iz pata s hanom talis, hama karki teru cerneri mamar. Iski skakan, me hvala nere. Če, Պաշտպանը նշեց, որ դուք պատվոգիր եք ստացել։ Ես նորից եմ պատվոգիր ստացել, ինձ ծանրացել։ Արդեն որպես ուսուցիչ, ես իմ ամբողջ կյանքը նվիրել եմ այս համակարգին և ամաչում եմ ու ափսոսում եմ, որ իմ հայրենիքում այսպես են վերաբերվում աշխատող մարդկանց։ Բոլոր աշխատանքները կատարվել են պարզապես, գուցե ինչ-որ մեկի անունով մյուսը։ Եվ եթե մայր ու տղա են աշխատել, ինչպես են տարբերում ժամերը, եվ ով ենստա, ով է աշխատել, ով չէ աշխատել, մայր ու տղա են աշխատել, որ այսօր պետի ես պատասխան տամ դրա համար։ Ես ոչ մի կոպեկ չեմ հիմացրել, ընդհակառակը, ձեռքս ընկած ուրակ հաջոր կոպեկը ծախսել եմ դիպրոցի վրա և կատարվել է հսկայական աշխատանք։ Ամբողջ ճերակը ձեռն եմ փոխել իմ ուժերով, փոխել եմ, մաքրել եմ նկուղը ջրից, վթարային վիճակից, մի ամբողջ ամար։ Ես ստեղծել եմ և ստեղծել եմ նույնիսկ հիմա դժվարան թվարկել և տաք ջուր, ես իմ տանից եմ տարել քեյզերը, որ ուղղեր եմ տաք ջուր, ես նույնիսկ կահույք եմ տարել իմ տանից, կահավորել եմ ուսուցչանոց մենք չենք ունեցել։ Այս տարիների ընթացքում ես նույնիսկ դժվարանում եմ թվարկել և քիչել եմ անել, բայց ամեն ինչ արել եմ դպրոցի համար և էլ եմ կրկնում, ոչ մի կողմից չի յուրացվել։